Հայոց Ցեղասպանութեան հարյուրամյակի ոգեգոչման Լիբանանի կեդրոնական մարմնի գազմագերբաց ծրագիրները արդեն իսկ սկսած են, սակայն ապրիլ ամսվան թևագոխումով այս ծրագիրները գահացնին իրենց գլխավոր հատվածին, որոնք էին արդյոք մարմնի գազմագերբաց եւ հովանավորած ծերնարկները, ինչ է մարմնի գոչը ուղված Լիբանանահայության։ Այսօր եւ հաջորդող օրերուն մենք ցեզի կներկայացնենք հարցազրույցի շարքը մարմնի ատենապետուհի Սեդա Խտըշեանի եւ գանձապահ Ռաֆայէլ Ումուտեանի հետ։ Բարի եկածեք Future պատկերասպյուրի Գայանի դաղավար դիգի Սեդա Խտըշեան եւ բարոն Ռաֆայէլ Ումուտեան։ Նախ եթե կարելի է անդրադառնալ Հայոց Ցեղասպանության 100-ամյակի Լիբանանի կեդրոնական մարմնի ծրագրած աշխատանքներուն մասին, սկսելով անցյալի ծեր արդեն իսկ իրականացած ծերնարկներեն եւ անցնելով հարաճիկային դեղի ունենալիք ծերնարկներուն։ Նաեւ ես եմ, որ անցնող 4 տարիներուն արդեն այս մարմինը գործեր եւ շատ լավ ծերնարկներ իրականացուց, բայց պիտի գիտենանք միայն այս տարվա ծերնարկներու վրա, անոնք որոնք արդեն դեղի ունեցան եւ անոնք որոնք պիտի կան։ Ասեմ, որ հունվար ամսին մենք ունեցանք Հայկազյան համալսարանի մեջ մեր առաջին այս տարվա ծերնարկը համակոմարը Implications of Genocide եւ հետևանքները, հրավիրած էինք Թուրքիան հրավիրյալներ, օդար հյուրեր եւ այլն, սկանչելի եւ շատ հաջող ծերնարկ մներ։ Երկրորդը դեղի ունեցավ Զմարի վանքի մեջ հայ կաթողիկե բարերարության նախաձեռնությամբ կամ մեր հովանավորությամբ եւ կորզացությամբ նյութներ, արխիվները եւ Հայոց Ցեղասպանությունը աշխարհի որ շրջաններում էր, որոնք կային Ամերիկա, Եվրոպա, Միջին Արևելք, Վատիկան եւ այլն, եւ այս երկիներեն հրավիրած էինք նաեւ մեր բաները, բանախոսները, այդ մեկը եւս շատ-շատ հաճող կնամսել ծերնարկման էր։ Երրորդը մարտ 12-ին Ռաֆի Թոքալյանի ցուցահանդեսն էր, որուն հովանավորեց Սպիրկի նախարար Դիգին Հրանուշ Հակոբյանը։ Դիգին Հրանուշի քալեն օկտոբերով տեսմանադամ մեջ կազմակերպած էինք տեսմաններու երախտիկի շնորհակալական երեգոմը, ուր հրավիրված էին քաղուտի ամբողջ ավականին, ինչպես նաև ավելի քան 20-22 տիպենակիտական ներգայացուցիչներ Ամերիկա, Եվրոպա, բոլոր շրջաններեն ներգայացուցիչներ եկած էին, հոնդե խոսկարավ մարմինը, տեսմանը, Հրանուշ Հակոբյանը եւ այլն, այդ մեկը եւս պետք է ասել, որ սկանչելի ծերնարկ մներ։ Անոր հաջորդեց մարտ 20-ին NDU համալսարանի մեջ Թասիալ համակոմարը Հայոց Ցեղասպանության նվիրված եւ Խաչկարի զեդեղումը։ Խաչկարի զեդեղումը իրապես յուրահատուկ երևույթ մնա այսօր համալսարանները ներս տնել Խաչկարը, որոնդակը կրված է Հայոց Ցեղասպանության 100-ամյակին նվիրված եւ հոն սերունդները պիտի քան պիտի հաղորդվին, պիտի դեսեն եւ արիթմը պիտի ընձայվի, որ համալսարանի մեջ ամեն տարի ստիպված լինեն ապի 24 տոնելու։ Այդ մեկը եւս շատ յուրահատուկ ծերնարկ մներ։ Պիտի այս ծերնարկին մեկ դարբերակը դեղի ունենա Բեկերքեի մեջ, հոն եւս պիտի դեղավորենք այո Խաչկարմը։ Այսօք բոլորը ծևով շնորհակալություն հայտնելու, երախտագիտություն հայտնելու միևնույն ադեն Հայոց Ցեղասպանության հիշադակարան գերդելու այս շրջաններում էջ։ Ասեմ, որ ասոնք փոլորը, որ դեղի ունենան Հայոց Ցեղասպանության 100-ամյակի մարմնի հետ կորզակցապար նախաձեռնությամբ եւ նյութական հովանավորությամբ անհատներու, որոնք մեզի գուքան եւ գոժանտակ են, այդ մեկը պետք է ասել, որ մենք երախտագիտությամբ հիշենք փոլորը 22 մարտին Ֆայհա գրուպը ելույթ ունեցավ հայ ավետարանական եկեղեցվո մեջ, սկանչելի երևույթ մներ։ Առաջին անգամը լալով մենք ունգընթիր գթարնայինք երչախումբիմը, որուն անդամները Լիբանան ինչպես բազմամշակույթ երկիր է, բազմամշակույթ անձնավորություններ է, հայ, ոչ հայ, մահմեդական, քրիստոնյա եւ մանավանդ կատարողություն մը ըրին, որ սկանչելի հոյակապեր մեր հոգեվոր երկերու ամբողջական հոնցքը ներկայացուցին, որ գսկսի դեր ողորմյայով ուկա Ասիրիան եկեղեցվո շարականներով եւ վերջանա մահմեդական մզգիթի ազենով։ Այնքան գատարյալ քեղեցիկ պատրաստություն մներ, իրապես շնորհավորելի նախաձեռնություն մներ։ 22 մարտին նաեւ դեղ ունեցավ մանկական մարաթոնը, ասի առաջին անգամ լալով մեր երեխաները կմասնակցեին, սկաուտական բոլոր խումբերեն, աշակերտական խումբերեն, մոտավորապես 350 հոգի հայկական բանջարդյունության շաբիկներ հակած վազեցին իրենց մասնակցությունը Փերին Հայոց Ցեղասպանության այս ընդհանուր աշխատանքներուն։ Անշուշտ մանկական աշխատանքներ շատ կպատրաստվին մեր դպրոցներու կողմէ, հավաքական շարադրական մրցումներ, երկերու արդասանություններու շարադրություններու մրցանքներ, ատոնք բոլորը կպատրաստվին, բայց անգախ ուզեցի նաև այս մանուկները հիշել այդ վազքով եւ իրապես որ շատ քերեցիկ էր։ Մենք կգնգալենք, որ նոյեմբերին, քանի նոյեմբերին մեր երդասարքները վազեն նաև Հայոց բանջարդյունության իրենց շաբիկներով, ասելու համար, որ կհիշեմ եւ կպահանջեմ։ Ուրեմն հիմա
Ամիջապես ասոնց կհաջորդե Ֆեթհի Եչեթինի այցելությունը Լիբանան։ Ասեմ, որ Ֆեթհի Եչեթինը ոչ միայն հրանտինքի պաստապանուհին է, այլ նաև հեղինակ է, մեծ մայրիկս նշանավոր այդ քրքուգին, որում մեջ ինքը գահիտնապեր է, որ իր մեծ մայրիկը հայուհի է եղածի և ինչպես ինքը հոգեփոխություն ունեցած է, շատ մեծ հոգեխոցեր է անցնել է, յետ ինքը նաև այսօր գսադարի Հայոց Ցեղասպանության ճանաչման գործընթացին իր այդ քրքուգովը։ Ուրեմն դեղի բնունենա 27-ին Հայկազյան համասարանի մեջ կեսօրին ժամը 12-ին, 28-ին դեղի բիդի ունենա Մեսրոբյան բաժանանի մեջ հրանտինք մրցանակապաշխության առիթով ինքը ներգա բիդիլա և հոն ինքը բիդի պաժնե մրցանակները, որ մեր ետքը բիդի այցել է նաև մեր հոգևոր բեդրուն և մեր մամուլի փոլոր խմպակրադուները աստակ, զարտոնք, Արարատ, բիդի այցել է վեհապար հայրաբերին, գաթողիկե բադիրյարքին և հայ ավետարանական վերաբատվելին։ Աբրիլին գուքանք արդեն մեր ամենագենսական ցերնակներում, ասեմ, որ բարձրապես չխջողելու համար ապրիլը մեր բոլոր ցերնակները եկան և դեղավորվեցան մարտի մեջ, բայց ապրիլին մենք պիտի կենտրոնանանք առավելապար երկու քաղաքական ցերնակների վրա, մեկը հսկումն է, ապրիլ 23-ի երեկոյան, որ աշխատանքի մեջ ենք, ընթացքի մեջ է, իսկ երկրորդը կայլարշավն է, որ գսպասենք, որ մեր ժողովուրդը խուրներամ ներկա գտնվի և իր բանջարդիրության ցայնը բարձրացնի և ներկա գտնվի այդ քաղաքական ելույթին։ Մայիսին մենք կունենանք մեկ ամսվա վրա Հայոց ցեղասպանության նվիրված ցուցահանդեսը, The Revival of a Nation, կամ The Rebirth of a Nation, Բեյրութ Expo-ի մեջ, ավելի քան 100 արվեստագետներ և 100 գործերը պիտի հավաքվին և հոն պիտի ցուցադրվին, այս մեկը նաև աննախընթաց և շատ գեղեցիկ երևույթ մնա։ Մայիսին դեղի պիտի ունենա նաև հայկական բոլոր վարժարաններում միացյալ վկայականաց պաշխումը։ Այսինքն իր երևույթի մեջ արդեն սկանչելի և գեղեցիկ պատկերման է, հարյուրամյակի հունց, ճիշտ, այդ անուննալ պիտի դրվի իրենք, որտեվ չեգավ մինչև հիմա սերունդը և ասկե հետոյալ գհուսանք, որ չլա, բայց այս սերունդը պիտի լա միակ սերունդը, որ հավաքապար պիտի ստանան իրենք իրենց վկայականը և պիտի կոչվին Հայոց ցեղասպանության հարյուրամյակի հունցքը, պիտի մասնակցին բոլոր հայ վարժարաններու աշակերտները անխտիր, առաքելական, գաթողիկե, ավետարանական և այլն և այլն բոլորը։ Հունիսին ունինք ցերնարկը դարձյալ գործակցությամբ և նախաձեռնությամբ Ուզեկի, Ունիվերսիտե Սենտեսպրի դը Կասլիկի, պետք է որ համալսարանները շատով խանդավառված են ցույց տալու իրենց գործակցությունը և պատրաստակամությունը մեզի հետ աշխատելու, ուրեմն հոն պիտի կենտրոնանանք առավելապար Հայոց ցեղասպանության մշակութային ցեղասպանության վրա, որ մեջ պիտի խոսվի արվեստի մասին, քրագանության մասին, լեզվի կորուստի մասին, երաժշտության մասին, ջարդարաբերության մասին, բոլոր այս հարցերու մասին է, որ պիտի խոսվի, որ մեջ հետո տեղի պիտի ունենա մշակութային երեկոմը բանի մեջ, Թարսյալ Ուզեկի մեջ, ուր ելույթ պիտի ունենա ֆայհա գրուպը և ֆայհայեն վերջ հայ երաժիշներու դասեն 15 հոգինոց խումբը մշակութային երեկոմը պիտի հրամցեն մեզի։ Ուքանք հուլիսին հայկական ֆիլմերու ցուցադրություններու շարանը ունենք, ասեմ, որ ապրիլի 24-ի ճիշտ երեկոյան Հարութ Վազյանը ինքը ելույթ պիտի ունենա Սան Ժոսեֆ համալսարանի եկեղեցվո մեջ, նվիրված Հայոց ցեղասպանության նաև։ Ասոնց մեթուրս գաթողոսության հովանավորությամբ դեղի պիտի ունենա Միրոնորնեքը, Միրոնորնեքի նախորիագին մեկ օր առաջ դեղի պիտի ունենա Թշնոց փույնի մեջ թանգարանի բացումը, այդի աննախընթաց երևույթ մնա ամբողջ Սպիրկի տարածքին, մենք նման թանգարան չունենք և կգարձեմ, որ եկող սերունդներուն համար վկայություն մնե հաստատելու համար, որ ցեղասպանությունը ցախողած է և մանավանդ այն ինչ, որ թուրքը հայտարարած է ասելու համար, որ մեկ հայ պիտի ցկենք թանգարանի մեջ, մենք կուքանք այսօր ասելու համար, որ թանգարաններ կշինենք, ցույց տալու համար, որ թուրքը ով էր և ինչ կրած էր, այնպես որ ադովալ այդ ցեղասպանության թանգարանը իր պատկամը կփոխանցի։ Ունինք ուրիշ ցերնարկը, որոն դակամին աշխատանքները ընթացքի մեջ են, հավանաբար միայն ասեմ, որ այդ երաժշտական երեկոյով փակենք մեր ամբողջ այս տարվա ցերնարկները, բայց ոչ չավարտիր, հարյուրամյակը էջ մնե, որ գտնա քալիք տարիներուն մեր աշխատանքի և հանձնարության ուրիշ պարտավորություններ։ Հարցումս ցեզի ուղղելով բարոն Ումուտեան, եթե կարելի անդրադառնանք այս բոլոր ցերնակներու կարևոր այլ բաժնիմը, դնդեսական բաժնին, ինչպես կապահովեք նյութականը, ով ցեզի գզորակցի կամ գաչակցի նյութականորեն։ Գնամ ասել, որ մինչև հիմա բոլոր երույթներուն ծախսերը հոգացինք մենք, այսինքն
Հայոց Ցեղասպանության 100 ամյակի մաս կաղմոր բոլոր հանցնավ, այսինքն միությունները կամ եկեղեցիները։ Եվ մեզի օժանդակություններեն մեկ մասը եկավ նաև Բուրջամուդի և Բեյրութի քաղաքապետութենեն։ Այս ամենը մեկ մեր յուղով կդապկվին, ինչպես որ գսեն հայերենով, բայց հոս ես կուզեմ արդայդությունը, ուրեմն մի քանի օր առաջ Գոգիկյան հիմնարկը ինքնապուխ ներկայացավ մեզի և որդեգրեց մեր ձեռնարկներեն խոշոր ելույթի մը ձախսերը, այսինքն ասիգա ցույց կտա հայու նկարակիրը, այսպես է որ գաշխատի հայ անձը։ Մյուս կողմեն ուրիշ պամնալ գուզեմ ավելցնել, չսենք թե հայուրամյակի հանցնախումբը ինչ կնե, բայց եկեք մենք առանցին ասենք, մենք ինչպես կոժանտագենք հայուրամյակի աշխատանքներուն, ձեռնարկներուն հաջողության։ Հոս է, որ ձերքի դված է, որ պիտի հաջողցնենք, մենք 11 հոգիով կամ 10 հոգիով չենք կնահրաշքներ, բայց եթե ամենքս միասին ըլանք, կարծեմ թե մեր նմադակին շատ թյուրավ կգտնանք հաստիր, չմոռնանք, որ ամբողջ աշխարը մեզ գտիդե, մենք Սփյուռքի մայրաքաղաքն ենք, ուրեմն երբ որ Սփյուռքի մայրաքաղաքը գտնանք, ամբողջ աշխարը կուզե գիտնալ, թե Լիբանան ինչ ձեռնարկներ պիտի ունենա, ուրեմն պետք է արժանավայել ձևով մենք հայուրամյակը ոգեգոչենք Լիբանանի մեջ։ Ուրեմն ինչպես որ հավանաբար լսած եք, 12 ապրիլին Վատիկանի բազիլիկայի մեջ համաբադարակ մը պիտի լա սրբազան կայանաբեդին Ֆրանչիսկոսին և ամենաբադիվ հոգևոր դիրոջ, ընդհանրապես կայանաբեդին բադարակին ամեն տեսպանները, որոնք կգտնվին Վատիկանիքով արձանագրված են, անպայմանորեն ներկա գլան։ Եվ հոսք ուզեմ ավելցնել, որ Հայաստանի Հանրապետության նախագահը նույնիսկ պիտի ներկա լա այդ ձեռնարկին։ Ուրեմն այս ձեռնարկը ընդհանրապես լայվ ուղիղ սփռում գլա և ամբողջ երկիրները այս Վատիկանի տելևիզիոնին հեռադեսիլեն գարնին գտնակ երևակայել, որքան անցերու պիտի հասնի այս լադինաձես և հայաձես պատարակը երկու լեզուներով միասնապար, որ առաջինը պիտի լա Լիբանանեն պիտի մասնակցին գրունկ երչախումբը, ինչպես նաև Երևանեն Գյումրուի որբերու երչախումբը։ Այս պատարակի ընթացքի պիտի հրճագվի Գրիգոր Նարեգացին դոկտոր դե լեգլիզ, այսինքն դիեզերական եկեղեցվով վարդապետ։ Մինչև հիմա դիեզերական եկեղեցվով վարդապետներուն թիվը 35 է, Գրիգոր Նարեգացին 36-րդը պիտի լա, այսինքն մեզի համար իբր հայության համար ամբողջ դիեզերական եկեղեցվով մեջ մեծ ներդրում մնա։ Լիբանանահայ հասարակությունը մեզի հարց կտա, ինչ կնեք, ես կզարմանամ, որ քաղուտի մեր թերթերը ողողված են հայտարարություններով, Հայոց Ցեղասպանության նվիրված ձեռնարկներով, ճիշտ է մշակութային ձեռնարկներ են, մենք այսօր մի ակնկալեք, որ մեծ բայթումներ դեղի ունենան Հայոց Ցեղասպանության 100-ամյակին, բայց այն ինչ որ գնենք, մեր ակնկալությունն է, որ մեր ժողովուրդը ներկա կգտնվի։ Թշպախտապար գազմագերբող մարմիններն են, որ արաբելապար ներկա կգտնվին այս ցենարին։ Հետևաբար իմ խոսքը սկերտա մեր ժողովրդին ասելու համար, որ եկեք, հաղորդվեցեք պատգամով, հզորացեք և շարունակեցեք ձեր ճանապարհը և փոխանցեցեք քալիք սերունդներուն։